Ես եկել եմ Սևան քաղաքից, որը མ་йրակաղաքից թեև հեռու չէ, ընդամենը 60 կիլոմետր։ Սակայն ինչպես ընթում ած էլ ռայոն է, որտեղ ապրելը եւ հեշտ է, եւ դժվար։ Ինչևէ, դերևս կարևոր նայն է թե ես ինչպես եմ վերաբերում ինչ շրջապատող իրականությանը եւ այն միջավայրին, որտեղ ես ապրում եմ։ Իսկ այժմ եկեք ինձ տեղափոխենք མ་йրակաղաքից ուղիղ 60 կիլոմետր։ Եվ շուրջ 30 տարի առաջ Օգոստոսյան մի սովորական օր սովորական գույցե շատերի համար, սակայն ինձ համար անսովոր։ Նոր էի ավարտել ուսու աշխատանքի անցել տեղական թերթում։ Սկսնակ լրագրողի համար ամառը դարձել էր իսկական փորձաշրջան։ Իմ մի քանի օրվա վաստបոցների, բրտընտուրտների, հարցազրույցների արդյունքում Հွန် վելույ եր մեծածավալ մի հոդված։ Ինչպես ես էի կարծում այն ժամանակ, իմ ամենակարևոր ու լուրջ ձեռբերումներից մեկը։ Անհամբեր սպասում էի շփատորվան։ Բերելույեն թերթը ես բացելու եմ բացելուեմ, կարդալուեմ հոդվածս ու ամենակարևորը անուն ազգանունս։ Սակայն միայն ես չէի կարդալու։ Սիրահարված աղջկա համար դա մի ուրիշ զգացողություն էր։ Դա կարող է ողկայել միայն սիրահարվածները ու եկավ շափատորը թերթը բերեցին ես էլ շտապ շտապ ցացեցի իմ հոտվածներ մի ամբողջ էջ սակայն օզարանք իմ անուն ազգանունը չկար արդյունքներ վիրավորանք չգնահատված լինելու զգացողություն իսկ ամենակարևորը իմ անունը չեն գարտալու եւ ինձանով չեն հապարտանալու ու խափաց հույսերիս ու արդյունքերիս օկնության հասավ մայրս նա զանգահարեց ու պահանջեց բացատրություն ի՞նչ པարզվեց པարզվեց որ ես օկնել ու ֆրկել եմի պրակտիկանտի իր պրակտիկան գերազանց ստանալու համար ես ֆրկել եի նրան օկնել սակայն ինքս օկնության կարիք ունեի Չնայած կարծես թե ամեն ինչ արծվեց արդված ինձանից միայն ներողություն խնդրելով սակայն իմեջ այն ոչինչ չփոխեց պատկերացրեք իմանունը չեն կարդացել Ինձանով չեն հպարտացել օ իմ спаսումները որքան ժամանակ էր պետք որpիսի ես կարողանայի վերاگդնել ինձ իսկ այդ ճանապարհին ինչքան արդյունքներ հոսեցին միայն ես գիտեմ այն ժամանակ մարդիկ ինձ հետ աշխատելիս ու շփվելիս տեսնում էին մի երանդուն ու յերիտասարդ կերպարի որը ցանկանում էր ինչ-որ լավ բան անել փոխել աշխարը անցել են տասնամյակներ կարծես թե շատ բան չի փոխվել նույն յերիտասարդ ਉհ աշխուշ կերբ արնեմ, սակայն երկար ճանապարհ էր պետք անցնել, որբիսի ես հասկանայի մի շատ կարևոր ու པար ճշմարտություն։ Աշխարհը փոխելը անօքուտ ու անպտուղ գործ է։ Ամենակարևորը Ամ կարողանաս նայել կոներսը ու կոներսի պրիզմայով նայել աշմեից աշխարին։ Ինչև ղեկավար պաշտոնի անցնելը ես եղել եմ տարբեր աշխատավայրերում ու ինքս փորձարկել եմ տարբեր դերերում։ Հավատացեք, Յուրաքանչյուր դերակատարման մեջ ես հասկացել եմ նույն կարևոր ու բարձ գաղափարը։ Կարևորը կոներսի աշխարհն է։ Այ, եթե դու խաղաց ու հանդիպես կոներսի աշխարհի հետ, եւ դու կարողանում ես կառավարել կոներսը, ապա աշխարի հետ պատկերացրեք գործերը հանդիպեն։ Սրանից ուղիղ 12 տարի առաջ բացում եմ հանրապետական մի շատ հեղինակավոր շապաթաթերթ ու օվզարմանք կրկնվում է տասնամյակներ առաջ եղած պատմությունը ես եմ իմ հոդվածը որը անգամ մրցանակ էր շահել ու կամի երրորդը հոդվածի հեղինակը որը լրիվ անծանոթ մարդ է եթե ես լինեի սկսնակ լրագրող գուցե կրկին արդյունքները ինձ օգնության հասնեին կամայից սակայն տարիներ այն սովորեցրել էին պայքարի այլ մեթոդներ մշակել ու պատկերացրեք իմ պայքարը տվեց ցանկալի արդյունք հերքում հարապարակային ու անգամ հոնորար։ Եվ այդ ամենի արդյունքում կամ այն, ինչ կա։ Եթե նկատեցիք, թե վิศ ժամացույց չկա։ Ընկերներս, ցանոթներս, բարեկամներս լավ գիտեն, որ ես ժամացույց չէի գրում այս ժամանակ, երբ աշխատում էի դպրոցում, որպես սուսուսチュհի։ Չէի գրում այս ժամանակ, երբ լրագրություններ տարերքս։ Չեմ գրում նաև այժմ, երբ աշխատում եմ Սևանի համայնքապետարանում։ Ոչ կարծեի, որ ժամացույց չկրելու սպաճարն այն է, որ դերևս չեմ գտել սրտի ժամացույցը կամ կմհաճեմ այդ հարցում։ Իդեպ դիշեմ մի դիպք ժամացույց կրելեմ ընդամենը մեկ անգամ, եթե մի օր, երբ նոր է ընդունվել բուհ եւ ստացել էի ժամացույցը ն베ր։ Այնparzապես իմ թևին չաշխատեց։ Եթե ժամանակս կառավարելու հարցում ես կարողանում եմ փոքրիկ շեղումներ անել, որովհետեւ ժամացույցի սլակները իմ ներսում են։ Եվ ամեն պատ ինձ հիշեցնում են, թե այդ պահին ինչով պիտի զբաղվեմ։ Գործընկերներից նույնիսկը ոգայեն, որ ես օրվա ցանկացած ժամի գիտեմ, թե ժամը քանիսն է։ Ու ասեմ, որ դրան հասել եմ տասնամյակների ջանադիր աշխատանքի շնորհիվ եւ իհարկե ժամանակի ռացիոնալ օկտագորձման, որով հետեւ ես րոպեի արժեքը անգամ գիտեմ։ Եթե ժամանակի սկառավարման հարցում ինքնքիշ ջանքեր են գործադրել, ապա նույնը չեմ ասի զգացմունքների սարսում։ Դե գիտեք, զգացմունքային լինելը բարս ու մարդկային գործոն է։ Ու շատ հաճախ, չգիտես ինչու վերագրում եք անանց այն էլ բացասական առումով։ Իհարկե, ես դրա հետ համամիտ չեմ, բայց այժմ խոսքը ալբանի մասին է։ Զգացմունքներս ինձ առաջնորդեցին, եւ ես դեռ նոր էի ավարտել ծուհը։ Եվ ես հլու հնազանդ հետեվեցի դրանց։ Տասնամյակների ընթացքում ես հասկացա, որ զգացմունքային լինելը լավ բան է սակայն այն ճաշի մեջ լցվող աղի այն բտխունցն է որ եթե չափը կորցիր, ապա համի վայելքն է կորում։ Իսկ որբիսի համի վայելքը չկորի, ուրեմն պիտի կարողանանք մեր զգացմունքերին գերի չդառնալ։ Հបարտանում եմ այն ամենով, ինչին վրասել եմ։ Իհարկե, հបարտանում եմ այնél այն քաղաքում, այն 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 որը համարվում է ոչ մայրաքաղաք, այլ փոքր քաղաք։ Սակայն ամենից առաջ հបարտանում եմ նրանով, որ յենթագիտակցաբար կամ գուցե գիտակցաբար աղջիկը ժառանգել է իմ լրագրողի մասնագիտությունը եւ կառավարման իմ փորձը։ Դրանում բազմիցս եմ համոզվել, սակայն ամենակարևոր փորձառությունը 2018 թվականին էր, երբ հանրապետությունում անցկացվեց լրագրողական մենամարտեր՝ Միջբուհական մրցույթը։ Աղջիկը ներկայացնում էր Երևանի Պետական Համասարանի թիմը։ Յուրաքանչյուր թիմում երեքական մասնակից էին։ Mi khani pul ansteluts heto na motavakhut'yun haytnetz vor timakitsnerits' meka vor yet na antseler ev zgayakan ev kartakan bavakan yerkar tyanapar, aysinkhan 4 satari ir nerkayut'yam khangarum e ev karogh e khochndot handisanal irents hagtanak'i hamar. U yesrapakhich pulits' arach na kayatsrets bavakan professional voroshum vor yes inksel kogkhits nayumei u motavakhut'yun unei. Inch kayatsrets na? Նա Փարսապես իր թիմացին խնդրեց լեկել թիմը ու բացատրեց իր ներկայության բոլոր մարտահրավերները։ Իսկ արդյունքում իսկ արդյունքում նրա կառավարումը տվեց ցանկալի արդյունք։ Թիմը վաստակեց ամենաբարձր միավորները, դարձավ միязնի առաջատար եւ ստացավ աղջիկս աշխատանքի առաջարկ եւ իհարկե դրամական պարգեւ։ Այսօր էլ իմ գրասեղանի վրա այդ հաղթանակը հավաստող հավ, հավաստագիրն է։ Եվ Երևանի Պետական Համասարանի ռեկտորի կողմից տրված պատմողիրը, որոնց ինձ ամեն պահի հիշեցնում են, որ տարիների ընթացքում ես ձևավորել եմ կառավարման լավագույն փորձ, ու ոչ միայն ձևավորել եմ, այլ նաև կարողացել եմ հաջողությամբ հանձնել դստերս։ Ու այսօր ժամանակի, իրավիճակի ու զգացմունքների կառավարման իմ իերարքյունին համերաշխություն ու հանգստություն է բերել իմ կյանք։ Իհարկե Այդ հանգստության ու համերաշխության համար ես աշխատել եմ շատ երկար ճանապարհ անցել։ Ու պիտի ասեմ, որ այդ ճանապարհին ես մշակել եմ իմ ուրույն մեթոդները։ Ամեն շափատվա վերջում, երբ իմ նոթատետրում ծնվում են ցիտիկները կամ ինչպես ասում են պիտիշկաները, ես հասկանում եմ, որ այդ շափատն եմ ես հաջողեցի, որ կարողացա դերևս շափատվանցացում նախանշած բոլոր աշխատանքներս հաջողությամբ ավարտել։ Իսկ սա թերևս Ամեն ամից ձերբերումներից մեկն է։ Ու այսօր 3 տասնամյակից եւ ես արդեն էլեկտրոնային թերթերում տեսնում եմ իմ հոդվածները կամ նյութերը, որտեղ չկան ոչ ողում, ոչ հեղինակի անուն, պատկերացրեք, անցնում եմ առաջ։ Իրավիճակը այլ է, ու այդ իրավիճակի տերը արդեն ես եմ։ Իմ կառավարման երրորդ էտափում ես հասկացել եմ ի՞նչ եւ ինչպե՞ս։ Ժամանակս կարողանում եմ կառավարել Իրավիճակի տերը ես եմ, իսկ գործերը շատ են, դրանք պիտի առաջ տանեն։ Ոչ չմոռանանք, որ ես եկել եմ Մայրաքաղաքից ուղիղ 60 կիլոմետր հեռու գտնվող քաղաքից, որը ամեն օր արտանանում է կապույտների մեջ ու գտնվում է Սևանալիջափին։ Ես այնտեղ կարողացել եմ վերադzewակերպել շատ արժեքներ։ Կարողացել եմ ասնել բավականին բարդ, բայց հետաքրքիր ճանապարհ։ Ու իմ երանկյունին որ պիտի ես իրեն ծառայերի, աշեմ ծառայեցնում եմ ինձ։ Ու որպես մասնագետ, որպես մայր, որպես skin, որպես ըղեկավար, ու վերջապես որպես անհատ ես կարող եմ միանշանակ ասել։ Անպտուղ են բոլոր այն գործերն ու ջանքերը, որոնք միտված են մեր մարմնից ու մտքից դուրս։ Պարզապես նայեք ձեր ներսը։ Ու լիրավտերը դարձեք այն ամենի, ինչ կգտնեք այնտեղ։ Ինչ կա ներսում։ Իտե պասեմ համայնքերի դեպքում է lapply-ը։ Եթե կարողանում ես ճիշտ գնահատել համայնքի տարանջատկություններն ու հնարավորությունները, եթե կարողանում ես համայնքը դարձնել ներկայանալի, ապա հավատացեք, հաջողությունը ուղեկցում է ձեզ։ Իս մարտահրավերները պարզապես դառնում են ձեր աշխատանքի մի մասը։ Զած ասում եմի մարդ, որը 20 տարի շարունակ քայլել է իր համայնքի հետ, ուրախացել է իր համայնքի հաջողություններով քਿਸելե բոլոր դժվարություններն ու հաջողությունները։ Իտեփ կարող եք ինձ շնորհավորել։ ヴァղը լրանում է Սևանի համայնքապետարանում աշխատելու իմ 20-ամյակը ու 20-ամյա ճանապարհ անցած համայնքային աշխատողը ձեզ հավաստացնում է։ Հաջողություն կարող է լինել ոչ միայն անձնային կյանքում, այլ նաև աշխատանքում։ Եթե դրան համաձեգում եք, ու նույն երանքյունին ձեզ դարնում եմ ուղեկից։ Շնորհակալություն։